Արմլու լրատվականը Յեշվիլ է Ղազարյանից հետաքրքրվել է, թե արդյոք հայրենիքից հեռու հետևում է երկրում տիրող իրադարձություններին և ինչպես է արձագանքում։ Նշենք, որ Յեշչուհին վերջերս է տեղափոխվել Միացյալ Նահանգներ մշտական բնակության։ Մարդածած հայել հետաքրքրված։ Դե գիտեք ինչ ցավալին այն է, որ պատերազմից հետո մեր երկիրը այնպիսի սուղ վիճակում է գտնվում, որ մենք կոպիտ ասած զրոյից սկսում ենք ինչ-որ մի բան անել։ Չնայած, չգիտեմ, ես առհասարակ քաղաքականությունից չեմ սիրում խոսել, իմ բոլոր հարցազրույցների ժամանակ այդ հարցը կա, բայց ես առհասարակ աշխատում եմ զերծ մնալ այդ հարցից, որովհետև մենք չենք որ որոշում ենք, որովհետև մեր ոչ մեկի խոսքն էլ չի անցնելու։ Ես միշտ պատերազմի ընթացքում եղել եմ ակտիվ շատ սոցցանցերում, դա բոլորն են գիտեն, թե ես կատարել եմ ինչպիսի աշխատանք իմ ընկերների, դա էլի մարդիկ գիտեն, ես երբեք չեմ բարձրացնում, որ ես այս եմ արել, այն մարդ թե գումարի տեսքով եւ այլն եւ այլն, ես չեմ սիրում առասարակ խոսել դրանից, բայց ցավալին է նա, որ մեր երկիրը նման իրավիճակում է հենց այս պահին գտնվում։ Ու ես չեմ կարող ստել, ու ես պատերազմը ավարտվելուց հետո միանգամից տոմսս գնել եմ եւ եկել եմ ԱՄՆ։ Ես չէի կարողանում մնալ այդ մթնոլորտում, որովհետեւ շատ ցավալի էր, շատ մեծ հիասթափություն կար ամեն ինչից։ Բայց ես չեմ ասում, ես այս խոսակցության կողմից եմ, ես առհասարակ նեյտրալ եմ այդ հարցում, որովհետեւ մենք չենք կարող ոչինչ որոշել։ Դա արդեն որոշված է ու սխալ։ Այնպես որ այդ հարցին չեմ ուզում ռետ այդպես անդրադառնալ, բայց այսքանով երևի թե եզրափակենք։